Օղորմի ձեր տղերքին զոհվածների ծնողների հետ հանդիպման ժամանակ օրեր առաջ ասել է քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը։ Մոտ 30 ծնողների ներկայությամբ նրանց հավաստմամբ Քյարամյանն իրեն պահել է ոչ պատշաճ օգտագործել է սպառնալիք պարունակող արտահայտություններ։ Հերոս Մխիթար Գալեանի հայրը հավելում է, իր և եղբոր դեմ քրեական գործ է հարուցվել զորամաս մուտք գործելու և իշխանության ներկայացուցչին ծանր վիրավորանք հասցնելու համար, մինչդեռ Պաշտոնյան ասել է. Ես մեղավոր եմ, որ ձեր երեխեքը մեռել են։ Երեխեքի սպանել չեն։ Դա Հայոց բանակի գնդապետի խոսք է։ Զոհվածների հարազատները զայրացած են դատախազությունում Քյարամյանի դեմ բողոք են ներկայացրել։ Ազգային անվտանգության ծառայություն ծնողներին հրավիրել են պարզաբանման, որը սակայն հարցաքննության է նմանվել։ Արման Ազատյանի հայրը Վիգեն Ազատյանը ազգային անվտանգության ծառայությունում գտնվել է 6.5 ժամ։ Հանրակրկիտ հարցեր էր տրվում, ես փորձում եմ մաքսիմալ ճիշտ, օբյեկտիվ պատասխանեմ, պատմեմ, ինչ եղավ, ոնց եղավ։ Կհիշեցնեք, ինչի հետ էր կապված պարզաբանումը։ Եթե չեմ սխալվում, մի 20-25 օր առաջ մենք ստեղ հանդիպան էինք Արգիշտի հետ։ Բավականին տաճ պահվածք իրակողմից։ Դա ենք պարզաբանում, ոնց ինչ, քանի որ մեր կողմից միջնորդությունը ներկայացվել գլխավոր դատախազություն, որպեսզի գործ հարուցվի Արգիշտի վրա։ Իրա ոչ ճիշտ ու պարկես պահվածքի համար ծնողների հետ։ Ոչ պաշտոնյային հարիր պահվածքա, իմ կարծիքով դա, ինչ քաներ ինչեր լինել, որ բոգված ծնողներ էին, մի բան ավել կասեն, մի բան պակաս կասեն, բայց նման ձևով արձագանքում ինձ թվում ա պաշտոնյայի համար սխալ բան ա։ Ընդհուպ մինչև այն, որ խոսակցություն եղավ այդ ընթացքում մեր ընտանիքի հետ կապված այս գործի Գալեանների, ինքը նույնիսկ նշեց, որ հայ դեպ Արթուր Գալեանի դատավորը իմ ընկերն է, թե ինչ պետք է մտածենք, ասինք դեպ նշանակում է, որ եթե ուզենայի սենց կլիներ, եթե ուզենայի հակառակը կլիներ։ Իմ պայքարը կավարտվի միայն, եթե պատժվեն իմ որդու մահվան մեղավորները, ասում է 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող Մխիթար Գալեանի մայրը, Աստղ Գալեանը, նա շուտով կրկին կմայրանա։ Ես մինչև բալիկիս ծնվելը պայքարելու եմ, դրանից հետո բալիկիս հետ եմ պայքարելու, որովհետև այս պայքարը մինչև չունենա իր դրական արդյունքը, մենք չենք հանգստանա։ Ծնողները չեն վստահում իշխանության ու արդարադատական համակարգին, բայց ամեն դեպքում ակնկալիք ունեն։ Մեկեք չասեմ ինչ եմ ակնկալում, ժամանակը ցույց կտա, կարծում եմ օբյեկտիվ կլինի ամեն ինչ։ Մխիթար Գալեանի հորեղբայրը Արթուր Գալեանը հրավիրվել է քնչական կոմիտե քնչական գործողությունների զոհված զինծառայողների հարազատները։ Ի աջակցություն Գալեանի հավաքվել են քնչական կոմիտեի Բաքում, նրանք կատարվածը գնահատում են որպես ճնշման փորձ։ Քնչական կոմիտեում իրենց հարցի պատասխանը չստանալով ծնողները շարժվեցին դեպի ազգային անվտանգության ծառայություն։ Լուսին Ղազարյան, Հայկ Կարապետյան, Երկիրն Այսօր։